Բոլոր ժամանակներում էլ կինն ասոցացվում է քնքշանքի ու ջերմության, անկեղծության ու ազնվության հետ։ Ժամանակները փոխվում են, կնոջ հանդեպ պատկերացումները եւս էվոլյուցիա են ապրում։ Որ կինը կարող է տղամարդուն եւս սեմացնել եւ նսեմացնել, միայն իրեն հատուկ մոգական ուժով գերեվարել նրան, սեփական օրինակով համոզվեցին եւ Կեսարը եւ Նապոլեոնը։ Բայց տղամարդկանց աշխարհում միշտ էլ կնոջ այս կամ այն ոլորտում ընդգրկվածության մասին խոսելիս առճակատվում ես որոշակի կարծրատիպերի։ Կին պետական պաշտոնյա հասկացությունը դեռ ներհակությունների ալիք է բարձրացնում հանրության որոշ շրջանակներում։ Ավելին, չփաստարկված մեկ այլ թեզի համաձայն կան մասնագիտություններ, որոնք տղամարդկանց մենաշնորհն են։ Մեզ մոտ դժվար թե ճանապարհին հանդիպենք կին ավտոտեսուչի կամ կին տաքսու վարորդի, բայց դա էլ ժամանակի հարց է։ Ցանկացած բնակավարում, ցանկացած հարաբերությունում գործունեություն ծավալելիս կինը ձևավորում է մշակույթ իր կանացի էությամբ ու ճկուն մտածելակերպով։ Միշտ ինձ թվացել է, որ ցանկացած մի հատ հարցում, երբ որ գալիս է խնդիրի խնդրի առաջ են կանգնում, կինը ավելի շուտ է կողմնորոշվում, որովհետև կինը բնությունը այնպես է ստեղծել կնոջը, Աստված այնպես է ստեղծել կնոջը, որ միանգամից ինքը կարողանում է մի քանի ուղղություններով խնդրի լուծում տա։ Դիտարկման հեղինակն իր մաշկի վրա է զգացել, թե ինչ է նշանակում դիմակայել ծանոթ բարեկամների, այդ թվում եւ ծնողների հորդորներին ու ընտրել ճակերտավոր տղամարդու մասնագիտություն, հետո եւ աշխատանքային գործունեություն ծավալել դարձյալ ճակերտավոր տղամարդու ոլորտներում՝ դատախազություն, պաշտպանության բանակ, պետական կառավարման ապարատ։ Տիկին Իրինան ուրախությամբ նկատում է, մեր օրերում հարցին ավելի լիբերալ մոտեցում են ցուցաբերում։ Իր մանկության, հետո նաեւ պատանեկության տարիներին հասարակության մեջ կնոջ մասնագիտության հարցում կարծրատիպերը ավելի ամուր էին, բայց Ասկերանի շրջանի Խնապատ գյուղի դպրոցի աշակերտուհուն հաջողվել է դրանք յուրովի ջարդել եւ դեռ 4-րդ դասարանում որոշել իրավաբան է դառնալու։ Իրավաբանությունը ինքը բազմապրոֆիլ մասնագիտություն է։ Երբեք չի զղջացել ընտրության համար, չէ՞ որ իր իսկ բնորոշմամբ իրավաբանությունը մասնագիտությունների մասնագիտությունն է, քանզի այն կոչված է պաշտպանել մարդուն։ Օրի ես հասկանում եմ, որ ավելի շատ եմ սիրում իմ մասնագիտությունը եւ հասկանում եմ, որ սա է իմը։ Բայց այդուհանդերձ այսօրվա իրականությունը եւս մեկ վկայությունն է հայեցի ավանդապահ մտածելակերպի։ Դատական իշխանության մարմիններում աշխատակիցների փոքր մասն են միայն գեղեցիկ սեռի ներկայացուցիչները։ Որ ոլորտներում են գերակշռում, ինչքան են վաստակում ընդհուպ միջև առողջությանն ու կրթությանն առնչվող հարցեր։ Հազարամյակների պատմություն ունեցող կին տղամարդ մրցակցությունը ազգային վիճակագրական ծառայությունում աղյուսակների ետ թվերի են վերածվում։ Իդեպ այս կառույցում էլ կանայք են գերակշռում։ Վերջին մարդահամարի արդյունքներով Արցախում կանայք թվով գերակշռում են տղամարդկանց կազմելով բնակչության 51.3%-ը, սակայն 2015-ի ցուցանիշների համաձայն կանայք զբաղվածների 45.6%-ն են։ Եվ այս համատեքստում դժվար չէ կռահել, որ գործազուրկների մեծ մասն էլ կանայք են կազմում։ Վիճակագրական պետական խորհրդի անդամը նկատում է, դինամիկան պահպանվում է։ Կան ոլորտներ, որոնցում տասնամյակներ շարունակ գենդերային համապատկերը չի փոխվում։ Ըստ տնտեսական գործունեության տեսակների նշեմ, որ կանանց տեսակարար կշիռը զգալիորեն բարձր է եղել առողջապահության ոլորտում, կազմել է 90%, մշակույթում կազմել է 81%, շուրջ 81%, կրթությունում 72%։ Կանայք ավելի մեծ ներկայացվածություն ունեն նաև առևտրի, կացության եւ հանրային սննդի կազմակերպման ոլորտներում, բայց նույն առևտրի ոլորտում գործատուների թվում տղամարդիկ են ավելի մեծ տոկոս կազմում։ Դեռ արդեն օրինաչափության է վերածվում, որ կանայք գերակշռում են առողջապահության կամ կրթության ոլորտում, բայց գեղեցիկ սեռը այդքանով չի սահմանափակվում։ Այսօր Արցախում քիչ չեն նաև կանայք գործարար միջավայրում։ Հանուն ճշմարտության նշում են, առանց ուժեղ թիկունք ունենալու իդեմս տղամարդու շատ դժվար է։ Ռեգինա Գալոյանը 2002-ին սեփական նախաձեռնությամբ հայտնվեց բիզնեսի լաբիրինթոսում։ Խոստովանում է, հաջողությունները գուցեև այդքան շոշափելի չլինեին, եթե չունենար տղամարդ գործընկեր, տղամարդ խորհրդատուներ։ Ներքին բավարարվածությամբ է հիշում, ինչից ինչ ստեղծեցին։ Մտածել եք ինչ անենք, ոնց անենք, ու մեզ մի հատ հնգեր ա եղել, ու այդ հնգերը մեզ փող ա տվել, ասեց ոչինչ, դուք ինձ $1000 եմ տալիս, ու դուք մի քանի տարուց հետո ինձ կտաք։ Սկզբում հիմնեցին ձևավորման սրահ, հետո մտքի թռիչքին հետևեցին ու չսխալվեցին։ Միասին ինչ որ մի բան արել եք, ես շորն եմ տրամադրել, Էրիկը մազերն ա սարքել, ու սենց կամած եկել եք հասել այդ ամեն ինչին։ Դա էլ վերջը չէր։ Մանկական հագուստի խանութ բացեցին, ու դա էլ տեսականորեն դեռ վերջնագիծը չէ։ Բայց տիկին Ռեգինան հետագա ձեռնարկների մասին արդեն զգուշավորությամբ է խոսում։ Հնարավոր է ժամանակի մեջ չտեղավորվելու խնդրին բախվի։ Լավա մի գործը լավ անես, չեմ 10 անես ու վատ անես։ Սա ոչ թե պարզապես բիզնես կնոջ,
Այլ 2016-ին Հայաստանի Հանրապետության փոքր եւ միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոն հիմնադրամի կողմից Արցախի լավագույն կին գործարար անվանակարգի մրցանակի դափնեկրի տեսականն է։ Բիզնես սկսելը կնոջ համար հեշտ է համարում, իսկ հա պահելն ու ծաղկեցնելը դժվար, որովհետեւ աշխատանքի բերումով այս կամ այն հարցով պետական պաշտոնյայի կամ հավանական գործընկերոջ մոտենալիս պետք է նախ եւ առաջ բարդություններ հաղթահարես։ Ի վերջո կնոջ համար օտար տղամարդու հետ առողջ գործնական հարաբերություններ հաստատելը շատ դժվար է եւ նորից կարծրատիպեր պիտի ջարդես։ Գուցե ավելի դյուրին կլիներ, եթե գործարար կանանց համար որոշակի արտոնություններ սահմանվեին։ Կանանց համար մրցունակ գործարար միջավայր ստեղծելուն մեծապես կնպաստեր կուրսերի կազմակերպումը, մանավանդ ոլորտի նորեկների համար։ Հիմա այդ աղջիկները ավելի վստահ են ուզում բիզնես սկսեն։ Բարդություններից ազատվելու մասնագիտական ընտրության հարցում ճիշտ կողմնորոշվելու հիմնական հարթակը շարունակում է դպրոցը մնալ, որտեղ ի դեպ իշխում են միանշանակ կանայք։ Ստեփանակերտի ամենափոքր Մաշտոցի անվան թիվ 4 հիմնական կրթօջախում ուսանում է 159 աշակերտ։ Առաջադիմության հարցում աղջիկ տղա մրցակցությունը ոչ ոքի է, ինչը չի կարելի ասել ուսուցիչների թվի պարագայում։ Աշխատում են ընդամենը 22 ուսուցիչ, որոնցից 2 տղամարդ։ Պատկերը գրեթե նույնն է հանրապետության բոլոր կրթօջախներում, այլ էր խորհրդային տարիներին։ Տնօրենը ակամա զուգահեռներ է տանում։ Ես հիշում եմ իմ ուսումնառության տարիներին դպրոցում համարյա կիսովչափ կանայք էին աշխատում, կիսովչափ տղամարդիկ։ Հիմնական պատճառը տեսնում է կենցաղային հարթությունում, դարձյալ ավանդույթներն են գլուխ բարձրացնում։ Ուսուցչի աշխատավարձը երևի չի բավարարում, նամանավանդ որ մեր հայ ընտանիքներում գլխավորը համարվում է տղամարդը, այժմյան աշխատավարձը չի հերիքում տղամարդուն, որպեսզի կարողանա իր ընտանիքի հոգսերը հոգալ։ 2015 թվականին կանանց միջին ամսական անվանական աշխատավարձը կազմել է տղամարդկանց միջին ամսական անվանական աշխատավարձի 57.6%-ը։ Հայ ընտանիքում ղեկը տղամարդու ձեռքերում է եղել ու կլինի, որովհետև Աստծո նախախնամությամբ կինն էլ է այդպես կամենում։ Աստվածաշունչը ինքը ասում է. տան գլուխը դա տղամարդն է։ Որ Պաշտպանության բանակի պահեստազորի կապիտան, առաջին դասի պետական խորհրդական, պետական կառավարման ոլորտում բարձր պաշտոն զբաղեցնող կինը մեջբերումներ է անում գիրք գրքոցից, զարմանալի չէ մեր երկրի պարագայում, որովհետև աղոթքն առ Աստված Արցախուհու համար շատ դեպքերում դառնում է հոսո աղբյուր։ Ինչքան մենք հավատանք, ինչքան մենք ընդունենք Աստծուն, այնքան ավելի շատ լավատես կլինենք, այնքան ավելի շատ կսիրենք կյանքը, այնքան ավելի շատ կսիրենք դիմացինին։ Անկեղծանում է ոչ մի ոլորտում, ոչ մի աշխատանքում սեռական խտրականության երբևէ չի հանդիպել։ Փաստարկներով հակադարձում է ուժեղ սեռ, թույլ սեռ հասկացություններին ընդհանրապես։ Եթե վերցնենք մենք այսօրվա առօրյան, հա, ամբողջ ընտանիքի ծանրաբեռվածության հիմնական մեծ մասը, չափաբաժինը հասնում է կնոջը։ Այդ դեպքում ինչպես կարող ենք ասել, որ մենք թույլ սեռ ենք։ Կնոջ համար անհասանելի բարձունք չկա, ճիշտ է մեր երկրի առաջին դեմքերը այնուամենայնիվ տղամարդիկ են, բայց հակառակը չի բացառում։ Մյուս աշխարհամասերում օրինակները բազում են։ Չի ընդունում նաև տղամարդու մասնագիտություն, կնոջ մասնագիտություն կատեգորիաները։ Ամեն ինչ հարաբերական է, բացարձակ է կնոջ երկնային գլխավոր առաքելությունը, հավելում է երկու զավակի մայրը։ Ամենամեծ առաքելություններից մեկը, որ իմ համար առաջնային է, մայրանալու առաքելությունն է, երեխա սերունդ դասիրակելու։ Աստվածահաճո կոչմանը հավատարիմ մնալով կինն ընտանիքում ձեռք է բերում իր ղեկը, որը Եվայի իմաստնությամբ նախընտրում է ի ցույց չդնել։ Մենք միշտ վերում ուղղորդողը պիտի լինենք։ Տղամարդկանց ուղղորդող, նրանց իրենց առաջնորդներ կարգող կանայք բոլոր ժամանակներում էլ գնահատվելու անհակ ծարավ են ունեցել։ Հայուհիները, առանձնապես արցախուհիները, մեծարված ու սիրված լինելու հարցում նույնիսկ մտքում չեն բավարարվում միամսյակով։ Ինչի՞ միամսյակ, 12 ամիսը։